Ուզում հասկանամ, խիեք դուք վեճնի Opel-ներ ուզում։ Opel Zafira-ն ինչի համար եմ ես հիմա Opel Zafira անում, ասենք։ Հա, լավն է, ոբշի, 7 տեղանոց ավտոյա ինչ որ մարտիկ էլ այնտեղ շուկամուկաներ են քշում, ասենք լիքը բանալնում բարձել։ Ու վсё, այդքանով համանապակվում այս ավտոն։ Այն որ դա ես չգիտեմ ես ինչ ասեմ այս ավտոյի մասին։ Պրոստ ինքը պինդ լավ ավտոյա ուղակի։ Գործի տակ քշվող ավտոյա։ Չգիտեմ, տաքսի, շուկայի, ինֆորտես դերը։ 1.8 մոտորը 125 ձյաուժ, բայց եթե Zafira եք առնում, գոնե առեք 2.2-ը, գոնե մի փոքր էմոցիա կտածես։ Zafira-ի սալոնն է հիմա ցույց տալի, չգիտեմ, հիմա Zafira-ն ցույց տալի, որ տուփո Opel-ի սալոնն է, այդքան բան, ոչ մի հետարքիր բան չկա։ Բայց օրինակ այս կնապկեքը հետարքիր են դրած։ Այն որ ուղղակի եթե առնես իրան քշելու համար, ինձ թվում է անիմաստ է, որպեսի ինչ ասենք, ինչի համար։ Ես ուղղակի չեմ սիրում նենց ավտոներ, որոնք որ էմոցիա չեն տալի, իսկ այս ավտոն այդ ավտոների շարքից է։ Դրա համար այն որ պրոստ ավտոյա նորմալ, այդքան բան։ Բայց մեծ է ինքը, հետևում էս երրորդ տեղում շատ մեծ է տեղը, հսա գնանք երրորդն են նայենք։ Այս երրորդ տեղերը երևի մենակ երեխեքի համար, որ շատ նեղված կա ոտերի համար, վերևը նորմալ է, բայց ոտքերի համար շատ նեղված կա։ Ուրեմն դուրս են գալիս սենց, այսենց լմի վարկյան, որ եթե մենակը դուզում ես դուրս գաս ես ավտոյի մեջից չես կարա։ Եկեք օգնեք։ Չգիտեմ քի, բայց բերեք Opel Zafira-ի ձենը լսենք։ Օգնին իջանք մեջից։ Երեք ինչ եմ ուզում ասեմ, հիմա ինքը իրականի համեմատ լավ ավտոյա, բայց եթե դուք առնում եք գործի տակ քշելու համար, բայց եթե առնելու եք ուղղակի ինչ որ գործի գնալու տուն, ինքը արդյոք անիմաստ է, որովհետև էմոցիաներ չկա բաբշե այս ավտոյի մեջ։